մտավորականներին ինչու եք պատերազմի ժամանակ տղեք, հայրենիքը ձեր կարիքը ունի, տղեք, գնացեք պատերազմ, այսօր իրենցից որևէ մեկը չի ասում, տղեք, կամ մենք, այսօր ենք, հայրենիքը հանձնված է Շամուն, Արցախը հանձնված է Շամուն, այնտեղ կան ակումեր, կան Բաբայան, Նիկոլայ Ծաթուրյան, շատ ուրեմն այդ մարդիկ, ովքեր որ այսօր լռում են, նրանք ոչ միայն մասնակցել են ցեղասպանությանը եւ հայրենազրկմանը, այդ մարդիկ, որ հրապարակավ, հիշում եք, չէ, այն ժամանակ Արմնյուս կար, ինչպիսի լացակումած ռոլիկներ էին արել Արմնյուսով եւ կանչում էին, ասինքն ասում են գնացեք կոտորվեք, գնացեք կոտորվեք, որովհետեւ առաջադրանքը այդպիսին էր, պետք է լիներ այդ կոտորածը, այլ կերպ չէր կարող ստորագրվել հանձնումը արցախապատկան շուրջ 5 շրջանի, այսինքն դա դրա համար է արվել, կոտորածի հրավիրում էին, մարդկանց էմոցիաները գողանում էին, ասում են տղերք եկեք գնացեք, հիշում եք ինքն էլ վերջին անգամ, սա վերջին բանն է, ես զորամասում հրավիրել էր եւ էլի էր ուղարկում, ուղարկում էր կոտորվելու, բայց ուր ես ուղարկում, առանց զենքի, առանց օդը փակելու, առանց համապատասխան պատրաստվածությամբ, այսինքն դու նախապես տեղերը ցույց ես տվել, զորամասերը նախապես ռմբակոծել ես, երեխաներին նախապես սպանել ես, մի քանի փուլով, հազարներով, որը հասավ արդեն 5000-ից ավելի, սպանում ես, հետո անընդհատ իբրև թե խափում ես այդ արձրունի միջոցով, հաղթում ենք, այս աստղեր էին, մշակութային գործիչներ էին եւ այլն, բայց դուք ուր եք, 15 երիտասարդ վարվեց այս տարի քնած վիճակում ազատ գյուղում, բայց մի հատ այդ խմբով հավաքվեք, բայց դուք մարդ եք, հավաքվեք, վերցրեք մի ավտոբուս, գնացեք մի հատ ազատ գյուղ եւ տեսեք այդ մինչեւ վառելը ինչ ճանապարհներ են նաեւ ազատ գյուղ, Նորաբակ, վերին շորժա, Կուտ, որը իջնելու է գալու է Վարդենյանց լեռնանցքով, միանալու է դեպի Երասխ անցակետով Նախիջևան, մյուսը Գնիշիկով Նախիջևան, մյուսը Խաչիկով Նախիջևան, բայց գնացեք նա տեսեք, այդ երեխաները մեր երեխաները չէին, մեր զավակները չէին, հայ ազգի ծնունդը չէ, հետո ինչ որ ձեր արգանդից դուրս չի եկել, մեր ազգի երեխաներն էին, բայց դուք դրանց մասին չեք մտահոգվում, վեկացեք, կոչ արեք, ուր եք դուք, դուք էլ եք մեղսնակից այս ամենի մեջ, գիտեք Մարիամ ջան, մի օր գալու է այդ պատժի եւ հատուցման օրը եւ դատաբարության օրը, ընդհանրապես երբ նոր աշխարհակարգ է ձևավորվում եւ նոր քաղաքական քարտեզ, անպայման տեղի են ունենում դատավարություններ, Նյուրնբերգյան դատավարություն է տեղի ունեցել, երբ ֆաշիստական Գերմանիան պարտվեց եւ գծվեց նոր աշխարհակաղակական քարտեզը երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, առաջինից հետո էլ են եղել դատավարություններ, առաջին համաշխարհային պատերազմից հետո երիտթուրքերի դատապարտումը, այդ երյակի եւ մնացածի, այդ ցեղասպանների արեց հենց թուրքական դատարանը, որովհետև այդ դատավարությունների միջոցով պետք է նոր աշխարհի գիշատիչները փորձեն նաև իրենց էլ արդարացնեն, բայց հետևաբար այս բոլոր կազմը, այդ թվում նաև այդ դերասաններին, ինչ որ չգիտեմ ովքեր էին, այդ ամբողջ կազմը, եթե հիմա չի ընդունում իր կատարած մեղքը, չի ասում, որ ինքը սխալվել է կամ խապված է եղել, համապատասխան տեղեկատվություն չի ունեցել, բայց հիմա է հորդորում, այս բոլոր մարդիկ, ովքեր որ այս պահին, ոչ թե այն դատավարության ժամանակ, որը պետք է տեղի ունենա եւ տեղի է ունենալու, եւ Նիկոլին, եւ Ալիևին, եւ Կրեմլում նաեւ հատուկ մարդկանց, ովքեր որ ներգրաված են եղել այս ավանտյուրայի մեջ եւ աշխարհում, բայց աշխարհի խաղացողները բավականին հմուտ են խաղում, իանք իրենց ձեռքերը մաքուր են պահում, բրիտանական կայսրությունից որևիցե մեկ առաջին համաշխարհային պատերազմից հետո չի դատապարտվել, դեռ ավելի իրենց գործակալներին հավաքեցին, Պոլսից տարան Մալտա, գերմանացիները իրենց գործակալներին տվեցին կեղծ անձնագրեր, տեղափոխեցին Բեռլին, այսինքն նրանք ավելի նուրբ են խաղում, եւ այդ բոլոր մարդիկ, ովքեր որ կարող էին վկայություն նաեւ տային
այդ մյուսների նկատմամբ։ Նրանց պահեցին, շոյեցին, բայց ոմանց էլ ընդհանրապես զրկեցին կյանքից, որպեսի վկայություն չտան։ Հիմա նույնն է տեղի ունենալու։ Այս բոլոր մարդկանց, ովքեր որ անմիջապես իրենց անունով, ազգանունով ներգրաված են այս ամենի մեջ, պատասխանատվության կանչելու են, որովհետև տեղի է ունեցել և հայրենազրկում, և ցեղասպանություն։ Սրանք չեն ներվելու։ Մենակ հիմա Գարիկ պապան և այդ Ամկոչյանը միջազգային հանրությանն են դիմում Արցախի բլոկադայի հետ կապված, բայց որևէ ասելիք չունեն մեզ տեղ։ Գիտեք, Գարիկ Պապոյանը եւ Իվետ Ատոնոյանը, Մուկուչյանը, կներեքա, Իվետ Ատոնոյան չես շփոթվեցի, այդ Մուկուչյանը, եթե դիմում են միջազգային կառույցներին, զուգահեռաբար նրանք նաեւ այստեղ պետք է դիմեն։ Եթե ես չեմ ասում չդիմեն, թող դիմեն միջազգային կառույցներին էլ, բայց առաջի պատասխանատուն եւ առաջին պատասխան տրամադրողը այդ հարցի շուրջ դա Ալիևն է, դա Նիկոլն է եւ Արայիկ Հարությունյանը։ Ինչու՞ չեն գնում մի օր Նիկոլի այդ կոնդի ամառանոցի մոտ մի բողոքի ակցիա կազմակերպում։ Նիկոլը չէ՞ որ հայտարարեց, հիշում եք, որ իբրև արդեն Արցախին ինքը գումարներ է փոխանցում, այդ գումարները արդեն ինքը մտածում է, որ տեղին չէ, որ փոխանցում են, մտածում է հավանաբար, որ այդ գումարները ինքը պետք է կրճատի, բայց Արցախը Հայաստանի անբաժանելի մասն է, Արցախը Հայաստանի մայր արմատներից է, Արցախը Հայաստանի հետ ունի տարբեր պարտավորություններ եւ պարտականություններ, և այս Հայաստանի Հանրապետության մեջ ներառված է նաև Արցախը։ Մենք կոնֆեդերատիվ պետականություն ենք։ Կոնֆեդերատիվ պետականությունում մեկ դրամական միավոր է, այսինքն մեր արժույթը մեկ դրամական միավորի մեջ է, դրամ է։ Մենք ունենք մեկ միասնական անձնագրային համակարգ, մեր բոլորիս անձնագրերը Հայաստանի Հանրապետության անձնագրեր են։ Ինչպես կան պետություններ, որ միացել են եւ ունեն մեկ անձնագրային համակարգ, նույնն է Հայաստանը եւ Արցախն են։ Բացի այդ, մենք մինչեւ 2020 թվականը այդ չարաբաստիկ նոյեմբերի 9-ի հայտարարությունը նաեւ մեկ զինված ուժեր էինք, եւ մեր բյուջեն բաղկացած է, այո, նաեւ Արցախի համապատասխան ֆինանսավորում տրամադրելու այդ գործառույթները կատարելու համատեքստում, այսինքն դու ով ես, այդ ինչ բարք ես կպցնեն, հարիր է, ինչ էլ ասեն, քեզ հարիր է, դու շատ ոչնչություն ես, որ կտրես կամ Արցախին մեղադրես, որ գումար է տրամադրվում, որովհետև առանց դա մեր պարտականությունն է, դու հերիք է սեպ խրես Արցախի եւ Երևանի միջև, հերիք է, բղավում է 2008 թվականին Ղարաբաղցիների վերաբերյալ, նախ Ղարաբաղցի չէ, արցախահայերն են, մեր արմատն է, գխավոր մայր արմատն է մեր հայրենիքի, եւ այսօր երկա Երևան և ոմանքդ վերընգած եք Երևանում, դա Արցախի շնորհքն է, որովհետև այսօրվա մեր 30-ամյա պետականությունը ձևավորվել է Արցախի հիմքով, մեր արդի հայկական պետականությունը Արցախի հիմքով ձևավորված պետականություն է, որովհետև Արցախն է մեր անվտանգության երաշխավորը եղել, Արցախից օտարեցիր հիմնական տարածքները, մենք դարձանք խոցելի, Արցախից մեր հիմնական տարածքները օտարեցիր, թուրքը արդեն սոտկում է, թուրքը արդեն Սևանում է, Վարդենիսում է, թուրքը արդեն մտնում է եւ մեր զինվորների կացարանում զինվոր է մորթում, այսինքն եւ թուրքը արդեն Արցախի այս հիմնական տարածքների հանձնմամբ եկել հանգրվանել է Երևանի պետական կառույցներում, այսինքն թուրքական այդ գործակալական ամբողջ ցանցը, գոդնիսանովական այդ ադրբեջանական ցանցը այսօր
անմիջապես կապի մեջ է քրեակատարողական հիմնարկում գտնվող Տոնոյանի հետ։ Տոնոյանին հիմա բերել է, որպեսզի այդ ուղերձները փոխանցի մեր հանրությանը։